Մայրենի 4-րդ դասարան դաս 2 Նա դեր Էբրահիմի Ում նվիրեմ իմ փոքրիկ սիրտը Ես մի փոքրիկ շատ փոքրիկ շափ փոքրիկ սիրտուն եմ Տատիկս ասում է սիրտը չպետք է դատարկ մնա Դատարկ սիրտը դատարկ ցավ կամանի նման է եւ ցավ կարող է պատճառել մարդուն Ահա թե ինչու երկար ժամանակ խորհում եմ թե ում նվիրեմ իմ, իմ, իմ այս փոքրիկ սիրտը Ավելի ճիշտ ո՞մ տեղավորեմ սրտիս մեջ։ Ինչպես ավելի ճիշտ բացատրեմ։ Ուզում եմ, որ ին փոքրիկ սիրտը, որ գեղեցիկ ու կոկիկ տնակի նման մաքուր է, նվիրեմ մի մարտուհի, որին բոլորից շատ եմ սիրում։ Նրան ովիսկապես արժանի կլինի իմ այս փոքրիկ ու մաքուր տան մեջ ապրելուն։ Ճիշտ եմ ասում, չէ՞։ Հայրիկս ասում է մարտուհի սիրտը հյուրանոց չէ, որგან 2-3 ժամ կամ 2-3 օր ապրեն ու գնան։ Իսկապես, չգիտեմ թե ինչ բան է սիրտը։ Համոզված եմ, որ սիրտը բարի ու ազնիվ մարդկանց տեղն է, այն էլ մշտական տեղը։ Այո, լավ մտածելուց հետո որոշեցի, որ սիրտըս ամբողջովին անմնացորդ մայրիկիս եմ նվիրելու։ Եվ այդպես էլ արեցի։ Երբ նայեցի, տեսա, որ թեև իր լայրիկս հեշտ ու հանգիստ էրավորվել էր, սակայն սրտիս սկեսը դատարկ էր մնացել։ Բարձ, ես հենց սկզբից պետք է գլխի ինքնն այ ու սիրտս միանգամից երկուսին՝ լայրիկիս ու հայրիկիս նվիրեին։ Այդպես էլ արեցի։ Հետո գիտե՞ք ինչ պատահեց։ Երբ նայեցի, տեսա, որ սրտումս դեռ ահագին տեղը մնացել։ Եվ սրտիս դատարկ անկյունն ինձ միջապես նվիրեցի ինձ հարազատ, շատ հարազատ մի քանի հոգու մեծ եղբորս փոքր քրոջս, պապիկիս ու տատիկիս։ Նաև իմ լավ ու բարի քեռոն ու հորեղբորը։ Մտածեցի հիմա այնտեղ այ թե իրար անցում կլինի։ այդքան mart, ինչպես է տեղավորվելու այդ փոքրիկ սրտում։ Աստված իմ, նայեմ ու ի՞նչ տեսնեմ։ Նրանք բոլորը միասին սրտիս ընդամենը կեսն էին զբաղեցրել։ uğիր կեսս, հագից տեղավորվել էին զրուցում էին, ծիծաղում։ Ինչ նեղված, ինչ բան։ Սրտումս դեռ մի աշխարտ տեղեր մնում։ Լավ, մտածում եմ հիմա ում է հերթն է։ Եվ սրտից դատարկ մնացած մասը սիրով նվիրեցի մեր թագի բոլոր ազնիվ մարդկանց։ Իմ լավ ու բարի բարեկամներին, ու հարազատներին, ընկերներին, ինչպես նաև այն բոլոր ուսուցիչներին, որոնք երեխաներին սիրում են։ Մեր մեջ, ասաց, հայրիկս մի հարուստ ողբայր ունի, շատ հարուստ ողբայր։ Մտածեցի, քանի որ բոլոր լավ մարդկանց տեղավորել եմ սրտիս մեջ։ Որս սուրիի ախորնել մի անգյունում տեղտам, բայց նա չտեղավորվեց։ Ինչքան չարչարվեցի անօգուտ, բայց ես ի՞նչ կարող էի անել։ Ես մեղք ճունեին։ Մեղավորը հաստատ ինքն էր։ Ասենք, երբ ինքը մի կերպ ներս էր խծկվում, դրսում էին մնում նրա փողի հսկայական սندوقները։ Եվ նա heavy heavy դուրս էր վազում փողի հետևից։ Կամած-կամած հասկանում էի, թե մի փողրիկ Շատ փոքրիկ սիրտ ունի իրականում, որքան մեծ կարող է լինել։ Մի գիշեր, երբ վերհիշեցի մեծ պատերազմի ցանը ու դժվարին օրերը, լաց եղա ու բարձրացան գොරացին։ Սրտիս մնացած մասը նվիրում եմ բոլոր այն հերոսներին, որոնք նենք ճշնամուն դուրս վռնդեցին մեր հողից։ Հրաշալի է։ Հիմա իմ սիրտը մեծ ու հսկա մի քաղաքի նման արդեն դպրոց ունի՝ Հիվանդանոց, Զորանոց, Փողոցներ ու Թաղեր։ Հիմա սրտումս ընդամենը մի շատ փոքրիկ տեղ է մնացել։ Եվ գիտեք թե ում համար, պահել, ու համար. Այո, պայմանով, են ողել։ Ճիշտ կրահեցիկ։ Պահել եմ Անկամ եթե բոլոր այդ մարթիկ բարյանան ու սիրտս մտնեն, մտածում եմ ես։ Միևնույնն է։ Սրտումս դեռ էլի մի քիչ տեղ կմնա։ Գուցե անտառների համար, լեռների, թռչունների, ձկների, եղնիկների ու էլի շատ ու շատ բաների համար։ Իսկապես որ զարմանալի баն է։ Չես հասկանում սասիրտը, թե անծայրածիր օվկիանոս։ Ախր այս փոքրիկ սիրտն ինչպես չի լցվում։ Գուցե հասկանամ, երբ մեծանամ, բայց հիմա քանի դեռ սրտումս այտեղ կա, սիրտը պիտի նվիրեմ բոլոր-բոլոր լավ ու բարի մարդկանց։ Սիրտը հենց դրա համար է։ Միթե այդպես չէ։ Պարսկերենից թարգմանեց Գևորգ Ասատրյանը։ Իմաստա խոսություններ։ Մեծ սիրտը, ինչպես օվկյանոսը, երբեք չի սառչում։ Մարդիկ ամենից շատ արժանին սիրո։ Լավ մարդը միաժամանակ ապրում է 1000 ու մի տեղ հազարավոր սրտերում բարերի գանձաթուփ պատմovacքում գտիր խորհել, գոչել, բնակվել, տանջվել, գուշակել, կեղտոտել բարերի հոմանիշները դրանք կապույտ են գրված խորհել մտածել գոչել գොරալ բնակվել ապրել տանջվել տարապել գուշակել կրահել կեղտոտել աղտոտել Գրիր ազնիվ, մշտական, դատարկ, մեգաвор բարերի հականիշները։ Ազնիվ, անազնիվ, մշտական, ժամանակավոր, դատարկ, լիքը, մեգաвор, անմեղ։ Հեվալ նշանակում է ընթատումներով ара գարակ շնչել։ Շունչը կտրվել։ Ինչ է նշանակում heavy heavy -հեվ. Եթե հևալը բայը եւ նշանակում է արագարակ ընթանումներով շնչել, ապա հևի հևը ցույց է տալիս ձև։ Այսինքն այն ածական է։ Եվ ցույց է տալիս որևէ գործողություն կատարելու ձևը։ Դարցալ նույն իմաստն ունի։ Բարեկամ նշանակում է լավ բարի վերաբերմունք ունեցող։ Ազգական, իսկ հարազատ նշանակում է արյունակից, ազգական, մտերիմ, սիրելի թանկագին։ Որ իմաստն է ընդհանուր։ Ընդհանուր է ազգական իմաստը երկուսի համարել։ Հարազատ բարը, որ իմաստով է գործածվել, սրտից դատար կանյունը նվիրեցի ինձ հարազատ շատ հարազատ մարգքանց նախադասության մեջ։ Օգտագործվել է ազգական իմաստով։ Փորձիր փոխարինել հոմանիշ բառով։ Ազգականի հոմանիշը կլինի բարեկամ։ Հարազատ բառով 2-3 բառակապակցություն կազմիր։ Հարազատ ընկեր Հարազատ եղբայր, հարազատ քույր։ Ծաղկոման բարի արմատներից յուրաքանչյուրով մեկական աճանցավոր եւ բարդ բար կազմիր։ Ծաղիկ բարով կկազմենք, ծաղկավոր ձնծաղիք, բարով կկազմենք, ջրաման, եւ ծնցաղիկ ամանբարով կկազմենք։ Ամանեղեն եւ ջրաման։ Թրջունների եւ ձկների երեքական անունով լրացրու աղյուսակը։ Թրջուններից կգրենք՝ սոխակ, բազե, արծիվ։ Ձկներից կգրանցենք սիգա, իշխան, կողակ։ Սիրելի գիտունիկ, ճիշտ եմ հասկացել արդյոք, որ մի աշխարտ տեղ արտահայտությունը նշանակում է շատ տեղ։ Այո, այդպես ե, է։ Դրա նման մի ուրիշ արտահայտություն էլ ես ավելացնեմ՝ ծով համբերություն, որ նշանակում է շատ մեծ, անսահման համբերություն։ Հարցերի եւ առաջադրանքների արգրիկ։ Հեղինակն ինչերի հետ է համեմատում սիրտը։ Դու ինչի հետ կհամեմատեիր այն Հերինակը սիրտը համեմատում է քաղաքի դատարկ ցաղկամանի հյուրանոցի հետ թվարկիր թե տղան իր սրտում ոմտեր տվեց հայրիկին մայրիկին տատիկին ու պապիկին եղբորն ու քույրիկին բարեկամներին ընկերներին ուսուցիչներին լավ ու վատ մարդկանց գրիր, հայր, մայր, հորեղբայր, հորակույր, կին, ընկեր, բարերի ու մարտին պատասխանող ձևերը։ հայրը, հորը, մայրը, մորը, հորեղբայր, հորեղբորը, հորակույր, հորակրոջը, կին, կնոջը, ընկեր, ընկերոջը։ տեսնել, տեսա, տեսար, տեսա, տեսա, տեսավ շարքի նմանությամբ գրիր, մտնել եւ իջնել բարերի շարքերը։ մտա մտար մտավ իչա իչավ իչար շարունակիր եւ նախադասություններ կազմիր իմ կարծիքով իմ կարծիքով դասագիրքը մեզ կը թում եւ դասի արակում է համոզված եմ համոզված եմ որ լավ սովորելու դարձքում բոլորս էլ լավ մասնագիտություններ կունենանք պատմությունների եւ զրույցների զամբյոց ով արդեն տեղ ունի եւ ում կուզեի տեղ տալ քո սրտում Հա դասարանով կքննարկեք ընթանոր։ Պատրաստես սրտիտ մեջ ճար եւ վատ մարդկանցել տեղ տալու։ Ինչ պայմանով տեղ կտաս նրանց։ Լսիր նաեւ ընկերներիդ կարծիքը։ Իմաստ ունի խորուրդները։ Սիրիր կոմը տեր հիմներին ու հարազատներին, հարգիր ուրիշներին, որpesի նրանք ելքես արգեն։ Ուշադիր եւ հոգատար եղիր քես շրջապատող մարդկանց նկատմամբ, օգնիր նրանց ինչով կարող ես։ Որիշների հետ վարվիր այնպես, ինչպես կուզես, որ նրանք վարվեն քեզ հետ։ Դաթարի պահ։ Բարաշղթայից առանձնացրու առաջին, երկրորդ, վեցերորդ, 7-րդ, 11-րդ, 15-րդ եւ 17-րդ տառերը։ Եվ բարդ բառ կազմիր։ Եկեք փորձենք. ը, ն, տ, ա, ն, ի, կ։ Ընտանիք։